Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հայ ազգայնականության աստղաբույլը մեզ միշտ պարգևել է լուսատու և նվիրական անհատականություններ։ Եվ ահավասիկ ևս մեկ նվիրական անուն՝ Շահան Նաթալի, ինչքան հանրահայտ, գրեթե նույնքան էլ անհայտ և դեռևս ցավոք ըստ արժանավորին չգնահատված։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է հայոց նեմեսիս Շահան Նաթալուն։ Մեր հաղորդման հյուրերն են բանասրական գիտությունների թեկնածու քաղաքագետ Հրազդան Մադոյանը և Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսանի դասախոս պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Խաչատուր Ստեփանյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ դիտենք Շահան Նաթալու կենսագրությանը նվիրված փոքրիկ տեսանյութ, որից հետո կվերադառնանք կրկին տաղավար։ Շահան Նաթալի, Հակոբ Տեր-Հակոբյան, ծնվել է հայոց Խարբերդ գավառի Հուսեյնի գյուղում 1884 թվականին։ Նախնական կրթությունը ստացել է ծննդավայրում, 1895 թվականին թուրքերի կողմից բազմաթիվ ազգականների հետ սպանվել է հայրը։ Մեկ տարի աճախելով Խարբերդի Եփրատ քոլեջը, 1896 թվականին ուղարկվել է Կոնստանտնուպոլսի Սուրբ Հակոբի որբանոց։ 1897-ից 1900 թվականները սովորել է Կոնստանտնուպոլսի Պերպերյան վարժարանում, որտեղ աշակերտել է հայտնի մանկավարժ Շահան Պերպերյանին, ում անունն էլ խորին արգանքից ելնելով վերցրել է որպես սեփական անուն։ 1901-ից 1904 թվականները ուսուցիչ է աշխատել ծննդավայրում, 1904 թվականին Խարբերդում ընդգրկվել է հոյ դաշարքերը, կուսակցության մեջ մնալով մինչև 1920-ականների վերջը։ 1909 թվականին Ադանայի կոտորածից հետո գաղթել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ 1910-ից 1912 թվականները սովորել է Բոստոնի համալսարանում։ 1919 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերին մասնակցել է Երևանում կայացած Հոյդա 9-րդ ընդհանուր ժողովին, ուր ընտրվել է Նեմեսիս Վրիժարու ծրագրի պատասխանատու մարմնի ղեկավար։ Նրա առաջնորդությամբ Սողոմոն Թեյլերյանը, Արշավիր Շիրակյանը, Արամ Երկանյանը և Միսակ Թորլաքյանը իրականացրել են հայ ոգու Վրիժարու պարտքը։ Անձամբ Թեյլերյանին Շահանը տվել է հետևյալ հրահանգը. «Կպայթեցնես գանգը թիվ մեկ ազգասպանի և չես փորձեր փախչիլ, կկանգնիս տեղդ, ոտքդ սատակին վրա ու կհանձնվիս ոստիկաններում, որոնք կուգան ու կձերբակալեն քեզ»։ Նրա նպատակն էր Թեյլերյանի դատը վերածել թրքության քաղաքական դատավարության, ինչը հաջողվեց։ 1928-ից 1929 թվականները Փարիզում հայ գնդունիի հետ խմբագրել է ազատամարտ թերթը։ 1961 թվականին այցելել է Երևան, վախճանվել է 1983 թվականի ապրիլի 18-ին և թաղվել օտար Բոստոնում։ Բարի գալուստ, պարոնայք, շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Պարոն Մադոյան, Շահան Նաթալի և Նեմեսիս անունները գրեթե նույնականացված են, Նաթալի ասելով, որպես կանոն հասկանում ենք Նեմեսիսը և հակառակը։ Բնական է, որովհետև Նեմեսիսի ոգևորողը, կազմակերպիչը, շարժող ուժը առաջին հերթին Շահան Նաթալին էր։ Շահան Նաթալին այն մարդն էր, որը միայն մի գաղափարում էր և մի նպատակ ուներ՝ պատժել հանցագործներին, ընդ որում պատժել ոչ թե թիկունքին կրակելով, ոչ թե այնպես, որ ոչ ոք չիմանար, պատժել հրապարակավ, այսինքն խոսքը ավելի շուտ և ավելի շատ ոչ թե պատժելու մասին էր գնում, որքան դատավճիռը իրականացնելու մասին էր գնում։ Արդարահատույց արդարությունը հաստա արդարությունը հաստատելու մասին էր գնում, դա վրիժառություն չէր, վրիժառումները մի քիչ ուրիշ ձևի են աշխատում։ Եվ մենք ի պատիվ մեր ազգի մենք շատ հաճախ սովորություն ունենք, բաց սովորություն է միանգամայն, փնովել և ասել, որ մեզ մոտ ես է վատ, էն է վատ, էն է վատ, մենք այսպես ենք, մենք այնպես ենք, մենք այնպես ենք, բայց այդ նման գործողությունը երևի մարդկության պատմության մեջ առաջին անգամ Շահան Նաթալին ընկերների հետ ձեռնարկեց, Շահան Նաթալին, Արմեն Գարոն, Մերժանովը և հրեաների Մոսադը, որ երկրորդ աշխարհամարտից հետո տարբեր երկրներում ծաղկուցուկերից բռնում հանում էր նացիստներին և կանգնեցնում էր դատարանի առջև, բնավել առաջինը չէին, նրանք գիտեին ինչպես է պետք անել, որովհետև Նեմեսիսի փորձը և առած աչքների առաջ, որ մենք հայրով մի սովորություն ունենք, ու թող սա բոլոր օտարները մեր հայության ազգային շարին վնասել փորձողները լավ գիտակցեն, ականջներին օղանեն, որ անցնի մեկ տարի կամ 10 տարի, 100 տարի, հայը միշտ
իր պատժիչ, իր արդարահատույց գործողությունը անպայման պետք է կատարի։ Պարոն Ստեփանյան, հանրությանը լայն հանրությանը Շահան Նաթալին հայտնի է որպես նեմեսիս գործողությամբ։ Մինչդեռ Շահան Նաթալին բազմաթիվ հրապարակախոսական, ազգային հրապարակախոսական ուղղվածության գրքերի եւ հոդվածների հեղինակ է, ընդ որում այդ նրա բոլոր աշխատությունները անխտիր նա ուղել է հայ երիտասարդին, գրել է հայ երիտասարդության համար, հատկապես երիտասարդության վրեժով լեցուն հատվածի համար։ Իսկապես Շահան Նաթալին նաև հայ ազգայնական մտքի կարևոր ներկայացուցիչ է եւ իր հրատարակված աշխատություններից պետք է առանձնացնեմ թուրքերը եւ մենք արժեքավոր գործը, որտեղ դասական դարձած կարելի որտեղ Պաստորեն Շահան Նաթալին յուրովի մոտեցում է առաջարկում հայ-թուրքական հարաբերություններին ընդհանրապես, ինչպես պետք է վերարժովել այդ հարաբերությունները, ինչպես պետք է վերագնահատել դրանք եւ համաձայն այդ վերարժեվումների վերագնահատումների նոր ուղղություն առաջարկում, ճիշտ ուղղություն իմ կարծիքով հայ-թուրքական հարաբերություններում, որոնք կարելի է բաժանել մի քանի խմբավորումների։ Նախ վերագնահատման առումով, որ պետք է հայ-թուրքական հարաբերություններում մեր ունեցած անհաջողությունները չբարդել այլ ժողովուրդների վրա, այլ պետությունների վրա, ոչ եվրոպացին, ոչ ամերիկացին, ոչ էլ ռուսը, մեղավոր չպետք է համարենք հայ-թուրքական հարաբերությունները մեր ունեցած փորձանքների անհաջողությունների համար։ Առաջին մեղավորը մենք չհամարենք։ Առաջին մեղավորը նախ եւ առաջ մենք ունենք։ Մյուս կարևոր հանգամանքն այն էր, որ հատկապես ազգային ազատագրական շարժման ժամանակ Շահան Նաթալու կարծիքով մենք յուրացրեցինք միայն բալկանյան ժողովուրդների փորձը, սակայն հաշվի չառանք, որ թուրքերը նույնպես յուրացրել են այդ փորձը եւ արդեն հայերի հետ հարաբերություններում իրենք այդ բալկանյան ժողովուրդների փորձը կիրառեցին, հաշվի առան եւ հայերի հանդեպ ավելի ագրեսիվ, ավելի կազմակերպվածով փորձեցին լուծել խնդիրը, որը զարգացած էր Օսմանյան կարսության առջև։ Մյուս կարևոր խնդիրը, որին կարելի էր անդրադառնալ, այն էր, որ Շահան Նաթալին պնդում է, որ անկախ մեր դիրքորոշումից մենք Օսմանյան կայսրությունում մեզ խելոք կպահեինք, կնդիմանայինք, թուրքը արդեն որոշել էր, որ պետք է կռվեր։ Կռիվը հայ-թուրքական կռիվը անխուսափելի էր եւ մտածել, որ եթե մենք չըմբոստանայինք, հայդուկային շարժում չլիներ, ողոքներ չլինեին, թուրքերը մեզ որևէ ճշմարտ չէին ենթարկի, պարզապես հիմնապետություն է։ Թուրքը արդեն որոշել էր, հանգել էր ինձրակացության, որ հանուն իր ծրագրերի իրականացման Հայաստան եւ հայ ժողովուրդը խոչընդոտ են եւ այդ խոչընդոտը վերացնելու միակ ճանապարհը համարում էր հայերին ոչնչացնելը։ Ցավոք, այդ սխալ, հիմնավորապես սխալ եւ վտանգավոր մտայնությունը հիմա էլ որոշ խավերի մոտ կա, որ եթե թուրքի դեմ չպայքարեին, չէ լինի ցեղասպանությունը, միջդեպ դա պլանավորված պետական քաղաքականություն էր։ Պարոն Մադոյան, խոսվեց արդեն Շահան Նաթալու դասական դարձած թուրքերի եւ մենք աշխատության մասին, իդեպ ունեցել է հայերեն լեզվով 4 հրատարակություն։ Դուք այս աշխատությունը ներկայացրել եք նաեւ առաջին փորձն եք կատարել օտար թարգմանել եմ ռուսերեն, մտածելով, որ այդ աշխատությունն ավելի շատ, եթե ոչ ավելի, եթե ոչ նույնքան, ապա եթե ոչ ավելի շատ, ապա կոնե նույնքան անհրաժեշտ է նաև այն հայերին, որոնք այսօր Հայաստանից դուրս են ապրում, եւ մասնավորապես նրանց, ովքեր ճակատագրի բերումով այսօր ապրում են Ռուսաստանում, եւ երկրորդ ծերունդը, որոնց երկրորդ ծերունդը արդեն դառնում է ռուսախոս։ Աշխատությունը մեզ համար պետք է լինի առօրյա գիրք եւ ամեն օրվա ընթերցանության առարկա, այնպես ինչպես մենք տեսականորեն գոնե առավոտյան հարմերն ենք ասում արտանալուց, երկրորդ բանը հարմերից հետո պետք է լինի թուրքերը եւ մենք գիրքը բանալը։ Այսինքն այս գիրքը յուրաքանչյուր հայի սեղանի գիրք պիտի լինի։ Սա պետք է լինի յուրաքանչյուր հայի սեղանի գիրք եւ ես ուզում եմ ասել մի բան։ Մի բան, որ կարևոր է, Շահան Նաթալու մտավախությունները այդ թուրքերը եւ մենք աշխատության մեջ, պետք է ասեմ, որ մասամբ ծրվեցին մեր երրորդ հայրենական պատերազմի ժամանակ Արցախյան ազատամարտում, երբ մենք ապացուցեցինք, որ ցեղասպանության դասերը, որը մեզ տվել են թուրքերը եւ որոնց անհրաժեշտության մասին խոսում էր ինքը Շահան Նաթալին, երբ որ ասում է, որ մենք պետք է թուրքից սովորենք պետություն
ստեղծել եւ ազգ ստեղծել։ Երբ ասում էր, որ Թուրքիի ամենավերջին գյուղի ամենաերին մուխտարը պետական մտածող մարդ է, այն դեպքում երբ մենք պետական մտածող հայրեր ցավոք սրտի չունենք, այդ ամենը փարատվեց 3-րդ հարենական պատերազմի ժամանակ, երբ մենք իմ կարծիքով, ես մի քանի անգամ գրել եմ դրա մասին եւ ոչ միայն ես եմ այդ կարծիքին նաեւ իմ ընկերները, Արցախյան պատերազմում մենք կարողացանք անել 3 կարևոր բան, որոնք նախանշել են Շահան Նաթալին ի դեպ։ Առաջինն այն էր, որ մենք Հայաստանը մաքրեցինք Թուրքից։ Դա ամենամեծ բանն էր, որովհետեւ մենք մեր թիկունքում արդեն այդ 5-րդ շարասյունը չունեինք եւ հանգիստ կարող էինք ճակատում կռվել։ Կարևոր հանգամանքը Նաթալին շեշտում է Հայաստանի առաջին հանրապետության պարագայում։ Հայաստանի, ասում է, միակ բանը, որ կարողացա հավանել սովետական Հայաստանը, դա այն էր, որ Հայաստանի տարածքը մաքրեց թուրքերից։ Առաջապետությունը որ գնահատականներ, ի՞նչ գնահատականներ, որ մենք այդ գործողությանը տանք, պետք է ընդունենք, որ դա միակ ճիշտ գործողություն է։ Եվ մնայունը դա է լինելու։ Մնայունը դա է լինելու։ Երկրորդը, մենք մեր մեջ կոտրեցինք վախը, որի մասին ևս խոսում է Շահան Նաթալին, եւ ապացուցեցինք, որ մենք կարող ենք կռվել Թուրքի դեմ ճակատ-ճակատի ազդիվ ճակատամարտում, եւ այդ ճակատամարտում մեզ հաղթել հնարավոր չէ, եւ Թուրքի ձեռքից քաղաք գրավեցինք, հող ազատագրեցինք, մեր հողը հետ բերեցինք, քաղաքը Թուրքի ձեռքից առնելը երևի ավելի կարևոր բաներ, քան մնացած ամեն ինչը, որովհետև բոլորս գիտենք, Աղդամը Ադրբեջանի 3-րդ քաղաքն էր բնակչությամբ, եւ այսօր հին հայկական Աղդամ ակնքաղաք քաղաքն է։ Իդեպ նույն բանը Թուրքիայում է կատարվում, մի քիչ շեղվենք թեմայից։ Հիմա որ բանը, որ նայում ես, տեղանունը թուրքական, թուրքականացված տեղանունը դուրս է գալիս, որ տակը հայկական բառը մասնավորապես այդ թնդուրեկը, որ կա թնդուրակը։ Շնորհակալություն, պարոն Մադոյան, հարգելի հեռուստատիտողներ, այժմ կրկին փոքրիկ ընդմիջում կատարենք եւ ծանոթանանք մեր հայրենակիցները ինչքան են տեղեկացված Շահան Նաթալու մասին։ Շահան Նաթալին, եթե չեմ սխալվում, եղել է Նեմեսիս գործողության կազմակերպիչներից մեկը, կարող եմ Նեմեսիսի մասին ասել, որ նա ունեցել է բազմաթիվ վրիժառուներ։ Շահան Նաթալին այն հայ վրիժառուներից մեկն էր, ով գլխավորեց Նեմեսիս գործողությունը։ Նյութական ապահովումն է Շահան Նաթալի եւ Գրիգոր Մերժանովին հանձնարարված։ Շահան Նաթալին դա գրական անունն է, իսկ նրա իսկական անունը Հակոբ Տեր Հակոբյան։ Նեմեսիս գործողության ժամանակ հայտնաբերվեցին եւ ոչնչացվեցին, սպանվեցին այն սրիկաները, ովքեր մեր հայ ժողովրդի ցեղասպանության անմիջական որշագործներն էին, անմիջական մասնակիցները, եւ նրանց որոշումների արդյունքում էր ի կատարածվել հայ ցեղասպանությունը։ Նեմեսիս գործողության արդյունքում դատավճիռը իրականացվեց այն ոչնչացվողների՝ Թալյաթի, Էնվերի, Բեյդին, Շաքիրի, դոկտոր Նազմի եւ մի շարք թուրք սրիկաների նկատմամբ, ովքեր իրագործել էին ցեղասպանությունը։ Դաշնակցություն կուսակցությունը 9-րդ համագումարում որոշեց ստեղծել մի հայ վրիժառուների մարտական խումբ, որը դատավճիռ էր տեսնելու թուրք պարագլուխների հետ, եւ որոշվեց, որ այս խմբի ղեկավարը լինելու է Շահան Նաթալին, որը ղեկավարել է այս վրիժառուների խումբը։ Այդ սակայն հետագայում այս խումբը վերանվանվեց Նեմեսիս անվանումը եւ ստացավ եւ իր մարտական գործողությունները սկսեց 1921 թվականից, ու սկսեց իր դատավճիռը տեսնել թուրք պարագլուխների հետ, հենց այս ամենի գործողություն ղեկավարում էր Շահան Նաթալին։ Նեմեսիսի կազմավորման հենց հիմքը դրել է Շահան Նաթալին իր ստեղծած վրիժառուների խմբով, եւ հենց ղեկավարը հանդիսանում է ինքը, Շահան Նաթալին, կազմակերպիչը եւ գլխավորող ուժը հանդիսանում էր նա։ Նեմեսիս գործողության հենց ակունքում կանգնած էին Շահան Նաթալին, Արմեն Գարոն,
Ընդհանրապես շատ բեղուն գործունեություն ծավալեց Նեմեսիսը, ցուցակագրվեցին 650 անուն թուրք ու հայ դավաճաններ, ովքեր պետք է մահապատժի ենթարկվեին, դրանցից իրականացվեց միայն 41-ի դատավճիռը. Շահան Նաթալիի դերը շատ մեծ էր Նեմեսիսի գործունեության շրջանակներում, հենց միայն այն, որ 1922 թվականի ապրիլի 17-ին Բեռլինում իրականացված Ջեմալ Ազմիի ու Բեհայդին Շաքիրի, ովքեր 13,000 հայ մանուկներ կողովներով նետել էին Սև ծովը ու հպարտություն էին արտահայտում դրա հետ կապված, հենց վերջին երկուսի սպանության մեջ մեծ դեր խաղաց Շահան Նաթալին, 6 հոգանոց խումբը, որ ուղարկվել էր Բեռլին հենց նրանց երկուսի սպանությունն իրականացնելու համար, ղեկավարում էր Նաթալին, եթե չեմ սխալվում, 3 հոգի պետք է իրականացնեին սպանությունը, դատավճիռը, մյուս 3-ը, որի մեջ էր նաև Շահան Նաթալին, հետախուզումը, նրանց բնակարանների, ապրելու վայրի հետ կապված բոլոր տեղեկություն. Այդպես, եթե չլիներ 6 հոգանոց խմբի մեջ նաև Շահան Նաթալին, դժվար թե իրականանար Սայիթա կներեք Ջեմալ Ազմիի ու Բեհայդին Շաքիրի սպանությունը։ Պարոն Ստեփանյան, Արցախյան ազգային հրատարակական պատերազմի մասին խոսք գնաց, այդ առումով Շահանի խոսքերն եմ ուզում մեջ բերել, նա միշտ գրել է իր խոսքերով, գրել եմ այն քիչերուն համար, որ չեն վախնար սրբազան խելագարությունների անգամ, ապրելու համար ավելի երկար, քան թուրքը։ Ազգերը փրկված են միշտ խելագար քիչերու ձեռքով, և հայ ազգը զուրկ չէ սրբազան խելագար քիչերի, որովհետև անապատի ավազի չափ շատ են ավազացած նահատակները։ Ինչպես Նեմեսիս գործողության ժամանակ են այդ արդարահատույց ակտերը կատարողները սրբազան խելագարներ, այնպես էլ Արցախյան պատերազմը կրկին ապացուցեց, որ հատկապես սկզբնական տարիներին եւ որ դեռ ուներ կանոնավոր պետական բանակը չկար։ Շամյանի պարտիզանական շարժումը Արցախյան պատերազմի ընթացքում իսկապես խելագարություն էր։ Շահեմ Մեղրյանի գլխավորությամբ մի քանի խենթ երիտասարդներ դեսանտ իջան Շամյանի անտառներում եւ երկար ժամանակ հերոսական ազատագրական պայքարային մաղում ոչ միայն Ադրբեջանի, այլ խորհրդային միության ոմանական ուժերի դեմ։ Եվ ընդհանրապես, եթե հիմա վերլուծում ենք երկար ընթացքը, նույն Շուշիի ազատագրում ինքը խելագարություն էր։ Շուշիի ռազմավարական դիրքը ինձ էր, դա դժվար էր դա անել։ Եվ դա արվեց միայն հավատի և խելագարության շնորհիվ։ Ես ուզում եմ անդրադառնալ նաև այդ Շահան Նաթալու մակրագործման քաղաքականությունը, որովհետև ես իսկապես արժևորում եմ ժողովրդական առումով երկիրը հայկականացնելը, հայ բնակչությունը բնակեցնելը։ Եվ նույնիսկ Զանգի Բասարի մակրագործումը ավելի արժևորում, քան Սարդարապատի հերոսամարտը։ Մի քիչ ավելի հեռանկարային առումով չափազանցեցնում է, բայց ուզում է դրանով փորձում է արժևորել, որ Զանգի Բասարը այսօրվա Մասիսի շրջանի մակրելը շատ կարևոր է, որովհետև Մասիսից Երևան ընդամենը մի քանի կիլոմետր է։ Երևանի թիկունքում էր։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանից արտաշատ գնալու համար ասնելու է մի քանի թուրքական բնակավայրեր, որոնք խոչընդոտ են ստեղծում առաջին հանրապետության տարիներին, և իսկապես առաջին հանրապետության կարևորագույն գործերից մեկը հենց Արարատյան դաշտավայրի մակրագործումն էր, այնքան կարևոր, որքան ասենք Սյունիքի պահպանումը, Լոռի ազատագրումը, ոչնչով Զանգի Բասարի և Վեդի Բասարի մակրագործումը, որ արժևորում է Շահան Նաթալին իր թուրքերի և մենք աշխատության մեջ, չի զիջում Սյունիքի Հայաստանի կազմում պահելուն և Լոռին ազատագրելուն։ Այսինքն կարող ենք ասել, որ հետագա տարիներին նաև մեր օրերում հայացման գործընթացը, որ տեղի ունեցավ, դա նաև Շահան Նաթալու պատգամի կյանքում կեսագործում էր։ Անգեսնելու համար խոստովանել է, որ խորհրդային միության տարիներին որոշ բնակավայրեր նորից վերաբնակեցվեցին թուրքերով, հատկապես Ղափենում որոշ, բայց այնուամենայնիվ մակրագործումը այնքան շատ էր, կարևորը այն էր, որ մակրագործմանը միանգամից հետևում էր արևմտյան գաղթականների վերաբնակեցմամբ, Թալնի ամբողջ շրջանը վերաբնակեցվեց սասունցներով և մշեցներով, և այս հանգամանքը Արարատյան դաշտավայրում վանեցներ վերաբնակեցվեցին, և այս հանգամանքը որոշ առումով սանձեց խորհրդային իշխանությունների, որպեսզի ամբողջությամբ չվերադառնան։ Պարոն Մադոյան, Շահան Նաթալին իր բազմաթիվ աշխատություններում կարմիր թելի պես անցկացնում է հետևյալ միտքը, որ թուրքը պայքարում էր հայ ժողովրդի դեմ հավաքական առումով, իսկ հայը միշտ թուրքի դեմ պայքարել է որպես անհատի դեմ, և նա խորհուրդ էր տալիս, ու և իր տված խորհուրդը պատգամը հիմնավորապես ապացուցում, որ հայը նույնպես պետք է նմանօրինակ
քաղաքական կամ ռազմավարական դիրք որթեգրի Թուրքիի նկատմամբ։ Ինչ կարծիք եք։ Միանգամայն համաձայն եմ եւ Ղարաբաղյան պատերազմն էլ դրա ապացույցն էր։ Կոմանդոսը Արկադի Տեր-Թաթևոսյանը, որը ես շատ լավ ճանաչում եմ, մի անգամ մի բան ասաց, ասում է ես տարբեր երկրների շտաբներում եմ եղել, որպես այդ ժամանակ նախարարի տեղակալ ինքը Հայաստանի բանակի նախարարի տեղակալ, պաշտպանության նախարարի տեղակալ եւ ամենտեղ ասում են ինձ ընդունում են մեծագույն հարգանքով, նրանք ինձ չեն հարգում, ես նրանց համար ոչինչ չեմ։ Նրանք հանձինս ինձ ասած հարգում են մի բանակի ներկայացուցիչ, որը հաղթանակ է տալու, շատ պատկերավոր ասած, որն իր ազգի ոտը տերորողի կիպերանն է ջարդել, նրանք հարգում են ուժը, ուժը կոտրել է ուժը, այսպես է, եթե դու ուզում ես, գիտեք, գնում է բնության պայքարը ամբողջ կենթանական աշխարհում է, ծառերի մեջ էլ այդ նույն պայքարը գնում, կամ դու պիտի, եթե դու չես առաջ գնում, դու պիտի նահանջես, եթե դու պատասխան համարժեք հարված չես տալիս, մի բաներ գերազանցելով, ուրեմն նշանակում է քեզ կհարվածեն, քեզ ոտքի տակ կարող է։ Շարունակալու գաղափարախոսություն ամբողջությամբ այդ ուժի քարոզներ, ուժի ներարկումը հայ ժողովրդին։ Շարունակալին, այդ ամբողջը անցել էր, եւ հետաքրքիր է, Երվանդ Օտյանը գրում է, որ Հակոբը Տեր Հակոբյան այն ժամանակ նա դեռ Շարունակալի չէր, ասում է ինձ ասում էր, թե պոլիս վերադառնակ դա, ես պիտի թերթրադարագեմ, արի միասին գրենք, հետո ասում է ես պոլիս եկա, պարզվեց, որ ինքը ուրիշ գործերով է զբաղված եւ Շարունակալում է, դրանք ավելի կարևոր գործեր էին թերթրապարակել, նա գործի մարդ էր եւ փայլուն ապացուցեց, որ հայը, որը ուզում է պայքարել, պայքարող է, եւ հայը, որը ուզում է չի ուզում մեռնել, երբեք չի մեռնի։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատիտողներ, այժմ կրկին փոքրիկ ընդմիջում կատարենք եւ ծանոթանանք Շահան Նաթալի հայրենատիրական քարոշչական նպատակետապնդող մտքերին։ Մեկ է Վրեժը եւ հայն անոր առաքյալն է։ Վրեժեն զատ աստված չպաշտես։ Քաղաքագիտությունը գիտություն մնե ավելի նուրբ, քան որևէ գիտություն, եւ անոր համալսարանը պետական կյանքն է։ Օտարին մեղքն ու պատասխանատվությունը ժխտաշ չեն կլար երբեք։ Մեր աղետներուն մեջ, եթե կրկնենք ու երեքնենք, որքան շատ հույս դնենք օտարին վրա, ով կուզե ըլայ օտարը, այնքան քիչ կլա մեր իրավունքը օտարի պատասխանատվության մասին խոսելու ու ընդհակառակը։ Օտարը, այո, մեղքեր շատ ունի մեզ հանդեպ։ Օտարը, այո, անկախ մեր ուժերեն շատ կապեր ունի մեզ հետ։ Բայց օտարը օտար է, հայ չէ, անկնայի իրերուն վրա այնպես, ինչպես որ են, և անոնց կուտա այն, ինչ որ կարժե։ Եթե ճանչնայինք մեր մահին մեծությունը և հոգևարքին ահավորությունը, այլևս քիչ պիտի խոսեինք օտարներու պատասխանատվություններուն վրա և մեր խոսքը պիտի ըլլար գործը։ Թուրքին վնասն ու քայքայումը հային շահն է, ամեն պարագայի տակ։ Ոչ ոք, ոչ մեկ ազգ ու ժողովուրդ այնքան իրավունք ունի վրեժխնդիր միտքերու նվիրվելու ուխտված կերպով, քան հայը, որովհետև ոչ ոք այնքան տմարդորեն կոտորվեցավ, դավաճանվեցավ, բնաջնջվեցավ ու կհոգևարի։ Այս իրավունքը իր գոյության արդարացումը կստանա մեր զոհերեն և մեր գոյամարտի սրբազնութենեն։ Թուրքը ֆեսով թե գլխարկով, շալվարով թե տաբատով, շերիաթով թե զիուցերիական օրենքներով, արաբերեն թե լատինական տառերով, նույն թուրքն է, ոչրագործ և հայակեր։ Ոչ միայն նույնն է, այլ ավելի նրբացած, լրբացած ու համայնակուլ։ Չգիտեմ, որքան ծանոթ է ձեզ իմ կյանքը։ 1895-ի Համիդյան յաթաղանով որբուք մտասնամյա։ Հորս Արյունը միշտ թաց ու տաք է եղած ու ուրվական դարձած 1915-ի Թալիաթյան հայասպանության ոճիրով, և ուխտս դարձած թուրքին հատուցանել իր ոճիրը թուրքի պես։ Այդ է ճամփաս ու որոնումները զենքերու։ Ահա թե ինչու զիշ չեն գոացներ գրիչն ու ողբն ու կոցը։ Ոչ ոք թող ինձ տարիքի ու այլ չկմեղանքներ չփորձե, բոլորը տարեց են, և ոչ մեկիդ կզիջեմ առաջնությունը, ուխտիս կատարումը իր իսկ ձեռքով ընելու մեջ և իբր կտակ ձգելու անոնց, որ պիտի ծնեն ու գան։ Պարոն Ստեփանյան, դուք ամբողջ օրը շփվում եք և զբաղվում եք մեր երիտասարդ ծերունդի դաստիարակությամբ, նասկրթությամբ։ Ինչքանով է մեր հայ երիտասարդը տեղյակ Շահան Նաթալու մասին, և առավելևս ինչքանով է նա տոգորված Շահան Նաթալու գաղափարախոսությամբ, նրա քաղաքական հայացքներով,
վրիժարությամբ այդ արդար ուժի գաղափարով։ Ճիշտ ասած, շահանաթալու մասին շատ քչեր է գիտեն ցավոք սրտի, բայց գաղափարախոսությունը, որ միայն շահանաթալուն չէր, ամբողջ այդ ցերունդին էր, իսկապես տեղյակ են եւ ես պետք է ուրախությամբ նշել, որ ունենք ցերուն, որը նույնիսկ ոչ միայն տղան են, այլ ողջներ պատրաստ են պայքար մղելու, մարտի մղելու եւ տղաներին մարտի մղելու հանուն սեփական երկրի ազատության եւ հայրենատիրության։ Ընդ որում, որոշ դեպքերում ես զարմանալիորեն նկատել եմ, որ աղջիկները ավելի ագրեսիվ են դրամադրված այս հարցերում, քան տղաները, որը միայն ագրեսիվ չէ, ավելի հետևողական են։ Բնականն է, ամբողջ կենտանական աշխարհում այլ։ Եվ երբ որ ներկա բոլորը վերջերս հայոց ցեղասպանության ներվերաբերում դասախոսությունս ներկայացնում էի, որ այնտեղ, որտեղ որ մենք հերոսաբար կռվեցինք, չպարտվեցինք, որտեղ որ հերոսաբար կռվեցինք, չկոտորվեցինք, եւ որտեղ էլ կոտորվել ենք, նախընտրել ենք հերոսական մահը, ներողություն, էշ նահատակ լինելուց եւ կրավորական կոտորվողի վիճակից, եւ որտեղ որ ապստամբել ենք, հաղթել ենք, եւ այն տեսակետը, որ եթե մենք խելոք մեզ խելոք պայինք եւ ջենտլմենություն ցաբրեն, որոշ դեպքերում թուրքերը մեզ չեն կոտրել, սխալ է, շահանաթալին ասում է, թուրքերը մեզ չեն կոտրել, ոչ թե չեն ուզել, այլ ոչ չեն կարողացել, եթե կարողանային, այդտեղ էլ կոտորեին, եւ սա կարեւոր է նաեւ հետագայի համար, հետագա հարաբերությունները, եթե թուրքերը միտեղ զիջում է, ոչ թե զիջում է բարեկեցությունից ելնելով, այլ մեն այն հանգամանքից ելնելով, որ ինքը դա չկարողանա։ Շահանաթալին անգամ ասում է, հարկավոր է վերջ տալ այդ ավելնորդ արհեստական ասպետականությանը։ Այո, անգամ ճիշտ։ Ջենտլմեն պարոն Մադոյան, վերլուծելով մեր ազատագրական պայքարում գրչի եւ խելքի բազուկի ուժի հարաբերակցությունը, Շահանաթալին եզրակացնում է, իր խոսքերն է մեջբերում, գրիչն ու լեզուն իրենց ուժը միայն բազուկ են կառնեն, մեկ գնդակ 1000 թերթի ու ճարի ուժ ունի։ Համաձայն եմ։ Ընդհանրապես ինչ որ ասում եմ, իհարկե ամենը ինչը թերագնահատելով խոսքի գրքի խոսքն ու գիրքը լավ բաներ են, ներեցեք, բայց գիտեք, ես գրելել եմ դրա մասին, եթե մենք մի քիչ ավելի քիչ մագաղատներ գրեինք, մի քիչ ավելի շատ բերդեր կառուցեինք, ռաֆին է ասել, եւ քրչի փոխարեն մեր ձեռքը ատրճանակներն ու գդացիներ ավելի շատ լինեին, մենք այսօր մեր երկրի տերը կլինեինք։ Գիտեք, կարելի է քաղաքավարություն խաղալ, ջենտլմենություն խաղալ, բարձր բաների մասին խոսել, բայց աշխարհը այսօրվա օրով, ինչպես եւ միշտ, ինչպես եւ 2000 տարի առաջ, ինչպես երևի եւ 5000 տարի առաջ, միայն մի հրամայական, միայն մի հրապայական է ճանաչում, այդ հրամայականը ուժն է։ Ուժն է ծնում իրավունք ամբողջ աշխարհում։ Հակառակ դեպքում, եթե միջազգային իրավունքի նորմաները, որոնք սիրուն գրված են, այդ թղթի, գրած թղթից ավել արժեք ունենային, այսօր Ղարաբաղի հանրապետությունները ճանաչված կլիներ, Ուկրաինայում էլ այդ ջարդն ու սպանդը չէր լինի, որովհետև այդ ամենը հետևանքներն բանի, որ մի բան գրված է, բոլորովին ուրիշ բան է արվում, այսինքն այդ միջազգային օրենքները գրված են ոչ թե ուժեղների համար, ուժեղները թակած ունեն այդ օրենքների վրա, այդ միջազգային օրենքները գրված են թույլերի եւ վախկոտների համար, որպեսզի նրանց կարողանան սաստել։ Հասկանալի, շնորհակալություն, պարոն Մադոյան, մենք պիտի շարժվենք այն օրենքներով, որոնցով ուժեղն են շարժվում։ Հայոց ցեղասպանության հարամյակի համապետական եւ համազգային ոգեկոչման շեմին կրկնակի ուժականությամբ վերահառնում շահանի արդարադույց կերպարը, իր վրիժառու օրինակով ողենիշ ծառայելով մեր սահմանապահ նորօրյա հերոս զինվորներին։ Հարգելի հյուրստատի դողներ, այսօր վաղորդումը նվիրված է Շահաննաթալին, հաջորդ հաղորդմանը կներկայացնեն Գարեգին Նժդեհին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։